Հունիսի 21-ին ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ աշտարակ քաղաքի Մաշտոցի փողոցի մի բնակիչ թմրամիջոց է իրացնում Երևան քաղաքի Երվանդ Քոչարի փողոցի բնակիչներից մեկին։ Իրավապահները մեկնեցին նշված հասցե։ Մաշտոցի փողոցում հայտնաբերվեցին անօրինական թմրամիջոց իրացնելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվեցին ու բաժին տեղափոխվեցին աշտարակի 59-ամյա և մայրաքաղաքի 54-ամյա երկու բնակիչ, իսկ վերջինիս վարած Մերսեդես մակնիշի ավտոմեքենան տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 54-ամյա տղամարդու մոտ խուզարկությամբ հայտնաբերվեց բժշկական ներարկային ասեղ ռետինայի խողովակով։ Դեպքի արդիվ Արագածոտնի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում խուզարկվեց Երևանցու վարած Մերսեդեսը։ Բեռնախցիկում հայտնաբերվեց թափանցիկ հեղոկով լցված 3 ներարկիչ, իսկ սրահում գաբապենտին, անտիպոլիցայ և գրամիդին տեսակի դեղահաբեր։ Երևանցին իրավապահներին հայտնեց, որ հայտնաբերվածը մեթադոն տեսակի թմրանյութ է։ Քրեական վարույթի շրջանակներում իրավապահները խուզարկեցին նաև 59-ամյա աշտարակցուտունը։ Հայտնաբերվեց հեղուկանման զանգվածով լցված 200 գրամ տարողությամբ 6 պլաստմասե տարա, մոխրացած հետքերով կաթուցիչ և կանեփանման 3 բույս։ Տղամարդը հայտնեց, որ տարայում առկա հեղուկը մեթադոն տեսակի թմրանյութ է, իսկ կաթուցիչում կանեփի մոխրացած հետքեր են։ Տղամարդիկ տեղափոխվել են ոստիկանության ձերբակալվածների պահման վայր, նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։